Ասել եմ եւ իմ ասածը ըստ էության, եթե նկատել եք, նաեւ ունեցել է հետևանք։ Մի մոռացեք, որ վերաբացվեց Արծրուն Մարգարյանի սպանության գործը, Խորխորնու սպանության գործը։ Դրանք նախկինում փորձ էր արվում ոչ միայն համապատասխան մարմինների կողմից անտեսեն դրանց բացահայտումը, որտեղ այնտեղ շահագրգիռ մարդիկ կային, որոնց ձեռ չէր տալի այդ բացահայտումները, եւ նրանք նաեւ գլխավոր դատախազության աջակցությամբ այն ժամանակ Աղվան Գառնիկի չի թեթև ձեռքով այդ գործերը փորձ էին անում, կարային լրիվ այլ մարդկանց վրա կամ այլ ուղղություն տային դրանց։ Բնականաբար նաև հոկտեմբերի 27-ը ես գտնում եմ, որ ունի հնարավորություն բացահայտման լիարժեք, եւ այդ հնարավորությունը մենք պետք է իրացնենք, որովհետեւ վկաներ կան, որոնց վկայությունները շատ կօգնեն այդ բացահայտմանը։ Օրինակ, Ալիկ Հարությունյան, Ալեքսանդր Հարությունյան, ճիշտ ես ասում, 7 տարի դա այդ առումով, բացահայտման առումով, երբ որ թարմ հետքով չես կարողանում գնաս, որտեղ նախկինում այդ հետքերը փորձել են շեղեն։ Նույն հոկտեմբերի 27-ի գործով։ Ուր է Ուզունյանը։ Դատաքննությամբ չկա Ուզունյանը։ Ուզունյանը չկա։ Ուզունյանը լքեց պարոն Քոչարյան դիրքերը։ Ազգային անվտանգության ծառայության ով էր ղեկավարում։ Դրանք հարցեր են, որ նախաքննական մարմինը դեռ ունի հնարավորություն, որպեսզի 2000 թվականից հետո եղել։ Ունի, ուզում ասեմ, առանց քաղաքական աջակցության, քաղաքական իշխանության աջակցության նման գործերը հնարավոր չէ այսպես շարժել իրենց ուզած կեղծ ուղղություններով։ Այդ առումով ես կարծում եմ, որ նաև իմ հանրային ելույթներում ես հաջողել եմ համապատասխան մարմիններին անընդհատ հիշեցնեմ, որ այդ գործերի չբացահայտումը դա բերում է անվստահության նույն մեր համապատասխան մարմինների նկատմամբ, իսկ անվստահությունը ամենամեծ վնասն է, որ կարող հասցնի մեր երկրի անվտանգությանը։ Քոչարյան, պաշտպանության հանձնաժողովում չընդգրկվելու պատճառները այն, որ չէիք ուզել նախ որ մի հանձնաժողովում լինեիք, որը Վիլեն Գաբրիելյան։ Ոչ, Վիլեն Գաբրիելյանը կապ չունի։ Երբ որ ես այդ հանձնաժողովի ղեկավարել եմ 8 տարի, ամենամեծ խնդիրը, որ 8 տարի հետո գուցե արժի, որպեսզի հետո դուք ինձ շատ եք ընտելացրել։ Պետք է նորը գա, որպեսզի դուք փորձ անեք ինձ չմոռանաք։ Լավ թե վատ, դա կարևոր չի։ Եվ վերջին հաշվով համեմատության մեջ է երևում աշխատանքի որակը բարձր եղել թե չէ։ Մտավախություն չկար, որ զեկույց, ամենակարևոր զեկույց, որը պաշտպանության հանձնաժողովը այդքան քննեց, բազմաթիվ աշխատանքներ Երկու զեկույց։ Այո, եւ ըստ էության արխիվ ուղարկվեց։ Ոչ, այդպես չի։ Դուք էլի սխալվում եք, տիկին Մանուկյան, ես ուզում եմ ավելի հետ գնամ։ Դուք չեք մոռացել, որ մարտի 1-ի փաստավակ խմբի փաստացի ղեկավարը ես եմ։ Եվ իմ ստորագրությամբ 5 զեկույց կա։ ՄԻԵԴ-ի որոշման հիմքում դրված է փաստավակ խմբի զեկույցները, որով հիմա Ռոբերտ Քոչարյանը դատային դահլիճում ըստ էության, որ ասում են մարտի 1-ի գործը բացահայտված է, դա նաև մեր զեկույցների շնորհիվ է, որ այդ գործը բացահայտված է, որտեղ ՄԻԵԴ-ը ընդունեց, որ քաղաքական իշխանության որոշումներն է պատճառը, որ մարդիկ գնդակահարվել են ու մահացել։ Դուք կարծում եք տարիներ հետո զեկույցը արխիվ չի ուղարկվել։ Ես կարծում եմ, որ այո, որևէ զեկույց անհետ չի կորնում։ Զեկույցը կարող է քնի, ոնց որ հաշվիչ տեխնիկան կարող է քնի, ռեժիմ դնես, բայց ինքը քանի որ ավարտուն վիճակում է, ինքը կիջնի ներքև, եթե պետք է իջնի, էլի կբարձրանա վերև, բայց այդ զեկույցում այնպիսի եզրահանգումներ կան, որը խիստ անհրաժեշտ է, որպեսզի մեր համապատասխան կառույցները, հատկապես պաշտպանական գերատեսչությունը կարդա, որտեղ մենք նաև օգտվել ենք զեկույց կազմելուց պաշտպանության նախարարության վերլուծություններից, բայց դրա մեջ ավելի շատ տեղեկատվություն ենք մեզ հաջողվել է հավաքել, որտեղ մենք կարողացել ենք նաև մարդկանց կանչել, լսել, տեսագրություններ անել, մինչև վարչապետ։ Պարոն Քոչարյան, տեսեք, չնայած Չէ, բայց ոնց որ այստեղ մի հատ էլ բան կար, որ ես ուզում ասեմ զեկույցի հետ կապված։ Չկասկածեք, որ այդ զեկույցի կարևորությունը կարող է մի վայրկյան պակասի։ Ես մի քանի օր առաջ Հետքի գլխավոր խմբագրի հարցազրույցն էի լսում, որտեղ խոսվում էր, թե մենք ինչու պարտվեցինք։ Այդ ինչուի պատասխանը այնտեղ կա։ Հիշում եք, մի հատ բան կար, մի հատ հայտնի ֆիլմ կար, ինչու են բաները, Մալթյան էգի գնա, հայերեն ոնց է, գառնուկները ինչպես են, գառների լռությունը։ Այնտեղ հոգեբանին, որ մոտենում է FSB-ի սպան, ասում է, ասա ով է, ասում է, ասելու բան չկա, ուշադիր կարդա զեկույցը։ Ձեր գրած ուշադիր կարդացեք, այնտեղ ամեն ինչ գրված է։ Հիմա զեկույցում էլ լիքը բան կա, որը իհարկե լավ կլիներ, որ հիմա, ինքը գարիագումար նիստերի դահլիճ, բայց դա էլ որևէ իրենից բարդություն չի ներկայացնում։ Ինքը որ պահին անհրաժեշտ լինի, ինքը ձեր ասած արխիվը չէ, առաջի բաժնից, գաղտնի բաժնից կբարձրանա եւ ըստ էության զեկույցը կշարժվի իրեն նախատեսված ճանապարհով։ Բայց նաեւ մի բան ասեմ, որ այդ զեկույցին այսօր արդեն հասանելի է բոլոր այն կառույցներին, որոնք կարող են այդ զեկույցը վերցնել, կարդան եւ ունենալ որոշակի եզրահանգում, սկսած գլխավոր դատախազությունից, պաշտպանության նախարարությունից, քննչական մարմիններից, բոլորը կարող են այսօր այստեղից վերցնել, ծանոթանալ, եւ նույնիսկ ասեմ պատգամները, որոնք թույլտվություն ունեն, բայց ինձ զարմացնում է, որ մեր պատգամավորները ալարում են գնալ, գուցե եթե կարդալ չեն սիրում, գուցե տեսագրությունները նայեն, այնտեղ էլ հսկայական ծավալի տեղեկատվություն կա, որը նաև իրենց հետաքրքրող հարցերի պատասխանը կստանան։ Ասեմ, որ պատգամավորները շատ քչերն են կարդացել, հիմա շատ նոր պատգամավորներ ունենք։ Ես չգիտեմ ինչքանով է իրենց 44-օրյա պատերազմի հանգամանքների դրվագները այդքան խորությամբ հետաքրքրում, բայց ես շատ կուզեի, որպեսզի նաև ծանոթանան մեր հասարակության բոլոր այն շերտերը, որոնք ունեցել են ընտանիքում կորուստներ, զավակներ եւ այլն։ Բայց դա արդեն ապագայի խնդիր է, որտեղ ամենակարևոր բանը Պաշտպանության հանձնաժողովը կարողացավ պատրաստի զեկույց, իսկ համակարգ օրենքի հիմնական պահանջը 26-րդ հոդվածն ասում է, աշխատանքները ավարտվում են, երբ որ զեկույցը ներկայացվում է ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Պարոն Քոչարյան, չնայած որ փորձում եք հումորով շրջանցել այդ Որը ես հումոր ասեցի։ Եւ անվտանգության հարցերով հանձնաժողովում չառաջադրվելու Չէ, հումոր չէ, շատ լուրջ եմ ասում։ Չէ, դե նշում եք հիմա մենք էլ ենք շատ ադապտացվել, հիմա պետք է դա օրը գա, բայց այդուհանդերձ կարող են մտավախություն կար, որ այդուհանդերձ ձեզ չեն ընտրելու եւ օրինակ ձեզ Չէ, ես ձեզ պարզ ասել եմ նախորդ ճեպազրույցում։ Այստեղ ընտրվել չընտրվելու հարցը չկար։ Ես ասեցի որն է իմ համար ընտրվելու առաջին քայլը, նախ առաջադրվել։ Ես ինքնաառաջադրվել, երբեք չեմ ինքնաառաջադրվել։ 90-ականներում, երբ որ Ղարաբաղ կոմիտեն ինձ առաջարկեց գնամ ներքին գործերի փոխնախարարի պաշտոնը, ինքը առաջարկեց։ Եվ այդպես առաջարկվել է միշտ պաշտպանության նախարարություն, չգիտեմ, ազգային ժողով։ Ո՞վ է մերժել։ Ինչու ձեզ որևէ մեկը չառաջադրել։ Որպես մեխանիզմ այդպեսին դրված չէ։ Մեխանիզմը դրված է։ Ով ցանկանում է, թող ինքնաառաջադրվի։ Հիմա ես չեմ ցանկացել։ Շատ լավ։ Պարոն Քոչարյան, վերջին Բայց ինչ կա դեղ անհասկանալի, շատ պարզ է։ Հա, անցնում եմ այլ հարցի։ Վերջին 3 շաբաթների ընթացքում մասնավորապես շաբաթ չի եղել, որ կրակոցներ չհնչեն քաղաքացիական։ Տեսել եք, այսօր էլ տեսանյութ հրապարակվեց։ Այսօր չեմ տեսել։ Հունիսի 20-ի դրվագներով, Կիլիկիայում ես կողմ քեզ լավ տեսնեմ, դու քիչ արի ավտոմատներով կրակում էին միմյանց վրա։ Դες, ուրա։ Հա։ Արի, այստեղ հետաքրքիր բացատրություն պիտի տամ, որը չեք կարդացել։ Կենցաղային հարցերի վերաբերյալ էր այդ վիճաբանություն եղել, որտեղ կրակոցներ էին հնչել, դրան նախորդել էր նաև Մուրացան փողոցում 30 անգամ Բաքուն։ Դրանից ավելի առաջ տեղի ունեցել Արաբկիրը, Արաբկիրը ամենածավալունն է, գիտեք որ առումով, որ մեկ էլ պարզվեց, որ թաքցրած զենքերով լիքը մարդ կա։ 40 հոգի զենքերը հանել են եւ անիմաստ, իմ սիրած բառով գրում, ախմախ ինչ որ պատմության մեջ սկսեցին իրար գնդակարել, կրակել։ Դրանից առաջ Փարաքարներ, բայց դրանից հետո Արաբկիրից հետո, եթե ուշադիր լինեիք, Պաշտպանության անվտանգության Facebook-յան էջում ես իմ մտահոգությունների մասին գրավոր մի հատ լավ բացատրություն եմ տվել, թե ինչի վրա պետք է գլխավոր դատախազությունը, ներքին գործեր, ազգային անվտանգություն ուշադրություն դարձնեն եւ հատկապես գլխավոր դատախազությունը ոնց պետք է այդ ամբողջի նկատմամբ իրականացնի դատախազական վերահսկողություն ուժային կառույցների։ Այնպես չի, որ դատախազությունը միայն քրեական գործերը հարուցում, ոչ, ինքը պետք է նաև նայի ուժային կառույցները այս վերլուծությունների հիման վրա ինչ հարցերի շուրջ ինչ ծրագիր են իրականացնում։ Եվ հիմա տեսեք, նորից նույն խնդիրն է։ Ներքին գործերի նախարարությունը մենք հսկայական բարեփոխումներ ենք։ Քրեական ոստիկանություն, համայնքային ոստիկանություն, եւ այդպես շարունակ, մյուս կառույցները, քննչական մարմինները։ Հիմա այս ամբողջի մեջ շատ կարեւոր է, թե իրենք այդ բարեփոխումների արդյունքում ոնց են կառավարում այդ ինստիտուտները, որպեսզի սկսած թաղային, հա, թաղերին տիրող մթնոլորտից մինչև ընտանիք։ Տեսեք, ընտանեկան բռնությունների մասին ենք խոսում, հոգեբանության մասին ենք խոսում, ամեն ինչի մեջ կա հոգեբանություն։ Ցանկացած հանցագործություն առանց հոգեբանական խճանկարի ինքը հանցագործություն չի դառնում, որովհետև այդ մարդու մեջ չգիտես այդ պահին որն է գերիշխում, բայց հիմա զենքի առկայություն։ մեռանք ասելով, այդ զենքը չի կարա անընդհատ մնա ինչ որ մարդկանց տանը ապօրինի ձևով։ Պետք է մեր անվտանգության մարմինները զենքի խնդիրը լուծեն։ Տեսեք, զենքի մասին օրենք ընդունեցինք, մտածում էինք, որ այդ օրենքով ով որ օրինական իրավունք ունենա տանը զենք պահելու, նա այդ զենքը երբեք չի կարի։ Այո, օրինական զենքը չի կրակվում, բայց անօրինական զենքերի հսկայական ծավալ կա, որտեվ 44 օրյա պատերազմը այդքան վաղ ժամանակում չի, որ ավարտվել է, զենքերի հսկայական կորուստ ունենք, բայց դա ամենօրյա մեր նպատակների մեջ պետք է ներառվի, ապօրինի զենք պարզապես պետք է չլինի։ Մի այսպիսի փորձել ասեմ, կարող ասա շատ օգտակար լինի, 90-ականներից հետո պատերազմում, երբ որ զենքերը կորում, քաղաքական իշխանությունը այն ժամանակ որոշեց ապօրինի զենքը զենք ունեցողից առնի։ Փող։ Առնեն, որ մարդիկ բերեն զենքը գոնե հանցագործություն մինչև դառնալը առանց քրեական գործի պետությունը ինքը առնում էր եւ գնում էր զինված ուժեր, որը էլի շատ լավ է։ Ուզում եմ ասեմ, որ այո, մտահոգիչ իրավիճակ է, որովհետև երբ որ մի քանի օր իրար հետևից կարող չի դանակահարումը, թե կրակոցը, կրակոցը ավելի վատ, հասարակության մեջ անվստահության այսպես էլեմենտ առաջանում երկրում անվտանգ ապրելու, որովհետև այսօր մեր երկրի գրավչությունը նաև կախված է նրա հետ, որ մեր երկիրը համարվում է անվտանգ երկրներից մեկը։ Դրա համար տուրիզմը զարգանում է, փողոցում անվտանգ քայլում են, աղջիկ ունեցողները շատ չեն մտահոգվում։ Բայց մարդը, եթե կրակեց, կարող է գնդակը կողքինին ոչ միայն վնասի, այլ կյանք խլի։ Հիմա բացի դատախազությունից, պարոն Քոչարյան, այլ մարմիններում պաշտոնանկություններ չպիտի լինեն, պաշտոնանկություն, նայեք, պաշտոնանկությունը որպես վերջնարդյունք, եթե տեսնում են, որ լուծումները չի տրվում եւ համապատասխան ղեկավարը չի կարողանում իրավիճակի թելադրանքից ելնելով համապատասխան կառույցը այնպիսի վիճակի բերի, որպեսզի էֆեկտիվ լինի իրենց առջև դրված քաղաքական խնդիրը, լուծեն քաղաքական խնդիրը պայքար անօրինականության եւ հանցավորության դեմ։ Պետք է ուրեմն եւ ինչ եմ ասում, դատախազական վերահսկողությունը շատ կարեւոր է, որովհետեւ հիմնական վերլուծությունները այսպես թե այնպես հավաքվում են դատախազության կառույցում։ Պարոն Քոչարյան, դուք իրավապահ մարմիններից ուղղությունը տանում եք դատախազության, բայց ոչ չէ։ Ես դատախազության մասին ես չեմ խոսի, որ քո մոտ հարց։ Չէ, ուղղակի գիտեք ինչն է այստեղ։ Ես ասում եմ, մարմինները մեկը մյուսի վրա է գցում, պարոն Քոչարյան, ասում են ոստիկանություն թող գնա կախի, քննչականը լավ չի աշխատել մեղադրանքի։ Դու էլի խառնեցիր։ Դատախազություն, որ ասում եմ, պատական չեմ ասում, որտեվ դա այն կառույցն է, որը իրավասու է այդ վերահսկողությունը իրականացնել։ Նաև մենք խորհրդարանական վերահսկողություն ունենք։ Դա էլ պետք է անընդհատ օգտագործես, բայց բուրգի վերևում, երբ որ մենք ընտրել ենք այդ մարմնի ղեկավարին, այդ մարմնի առջև դրված խնդիրը, դա է։ Ընդ որում նախկինում դատախազությունը այլ մեծ լիազորություններ ուներ, քննչական մարմին ուներ ձեռքի տակ։ Հիմա դա չկա, բայց դրանով իր ֆունկցիոնալ խնդիրների ծավալը չի պակասում։ Ես նորից եմ ասում, որ բոլոր մարմինները պետք է, կոպիտ ասած, հավեսով աշխատեն, որովհետև անվտանգությունը բոլորիս վերաբերվում է, սկսած տրանսպորտի հետ կապված խնդիրներից, նաև պատահարներից, որովհետև դու չգիտես վաղը այդ տրանսպորտի մեջ ես լինելու, թե փողոցում ես լինելու, եւ քո վրայով ինչ որ մեկը անցնելու է։ Դուք նշեցիք, ներողություն եմ խնդրում, որ իրավապահ մարմինները պետք է լավ աշխատեն, բայց նույն կերպ հարց է առաջացնում հանրության մոտ։ Նույն իրավապահ մարմնի ներկայացուցիչի ներկայությամբ պաշտոնատար անձի եղբայրը, Կոնջորյանի եղբայրը, հայհոյում է պարոն Քոչարյան եւ պարեկային ծառայողը որևէ քայլ չի անում։ Հայհոյանքը հնչում է, պարեկային ծառայողը ուղեկցում է։ Հիմա ներքին գործերի կատարողական հանրության մոտ հարց է առաջացնում։ Այստեղ ես կարող եմ ասեմ, որ պարլամենտն էլ հսկայական անելիք ունի։ Սկսած հարց ու պատասխանների ռեժիմ։ Ո՞վ է խանգարում, որ այդ հարցադրումները դուք որպես լրագրող ինձանից հիմա որպես պատգամավոր ուզում եք լսեք, հիմա դուք կտեսնեք նաև իմ որպես պատգամավոր, ինչպիսի ես ինձ պահվածք ունենամ նաև այս հարցերի շուրջ ավելի հանրային խոսույթս ավելացնել, որտեվ հանձնաժողովի նախագահի ֆունկցիաները բավականին մեծ է, բայց եթե էֆեկտիվ աշխատում է, շատ ծանր է։ Մեր հանձնաժողովը այս տարիներին շատ էֆեկտիվ աշխատել է, ծանր, որտեվ երկու ճակատով աշխատում։ Քառօրյա պատերազմի քննիչ հանձնաժողովը, որը տևել է տարիներ, եւ 44-ն, որ տևել է 3 տարուց ավել։ Այսինքն աշխատանքի մեջ երկակի ուղղություններով ինքը ոչ միայն օրենսդրական իր ծավալի մեջ է շատ մեծ ծավալ ունեցել, ունենալու սահմանափակ ռեսուրս։ Մեր փորձագետների քանակը 5-ն են, բայց պաշտպանության հանձնաժողովը ունի շատ լավ փորձագետներ, ընդ որում եւ բանակի հետ կապված, եւ ներքին գործերի մենք փորձագետ ունենք, որի իրավական գիտելիքները ոչ միայն օգտակար են եղել, այլ նաեւ ֆունդամենտալ են եղել ուղղությունները եւ կառույցներին ճիշտ ուղղորդելու եւ թիրախային իրենց առաջադրանք իջեցնելու համար։ Հիմա դուք որպես պատգամավոր, օրինակ, ներքին գործերի նախարարից պատասխան ակնկալում եք կամ դիմել եք, որ առանց նույնիսկ որպես նախ մեր այս տարիների հարաբերությունները համապատասխան կառույցների ղեկավար կազմի հետ միշտ եղել են շատ ընկերական, բացի շատ գործնական։ Այսինքն մենք ըստ էության լինելով քաղաքական իշխանության մեր բանը, կառույցը, նաև ոչ թե գնացել է հարցերի սրմանը, այլ հարցերի լուծմանը։ Եւ ներքին գործերի նախարարության, եւ ազգային անվտանգության, եւ արտաքին բոլոր կառույցների, եւ արտաքին Նաև ընդդիմությունը մեր հանձնաժողովում աշխատել է, որտեղ դա վերաբերվում է երկրի անվտանգությանը։ Եվ կարող եմ վստահաբար ասել։ Նկատի ունեինք Ավետ Կոնջորյանի պարեկային ծառայությունը։ Լսեք, դուք հիմա եթե Կոնջորյանի եղբայրը չլիներ, դուք այս հարցը չեք տա։ Բայց դա պետքա լիներ, դա պետքա լինի ցանկացած դեպքում։ Բա պարեկային կառույցը մենք ստեղծել ենք որպես նոր ստեղծված ստերիլ կառույց, որը տարբերվելու է։ Դա շատ վատ, ուրեմն ծառայական քննությունը պետք է չուշանար։ Պետք է այդ ծառայական քննությունը պատա այդ ձեր բոլոր հարցերի պատասխանը։ Ընդ որում, եթե չի տալիս հարցերի պատասխանը, նշանակում է մենք խնդիր ունենք կառավարման ոլորտում։ Պարոն Քոչարյան, չնայած Նիկոլ Փաշինյանը նշում է, որ զինված ուժերում Դու հիմա ֆակտորում ես, դու 24-ն ես։ Սա ֆակտորը չի, Այնպես աղջիկ այնքան նման է քեզ ֆակտորի։ Արփի։ Ոնց որ քույրեր լինեն, լսո։ Մենք շատ ուրախ ենք դրա կապակցությամբ։ Զինված ուժերում ոչ մարտական պայմաններում սպանությունների վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ դա սոցիալ-հոգեբանական է։ Փաշինյանի հնչեցրած բոլոր բաները, դրդապատճառները իմ համար ընդունել են։ Սկսած քնելուց, այսպես քնելուց բացի դա ասում են քֆուր ադրված քնելու մասին։ Դա բերում է, այսինքն որ ասում եմ, այդ բոլորը հոգեբանական խնդիրներ են։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, շատ լավ հասկացանք, սոցիալ-հոգեբանական են։ Ինչ է անում կամ ինչ պետք է անի պատկան գերատեսչությունը այդ հարցին լուծում տալ, կամ դուք տեսնում եք քայլեր, մի փոքր դրվագ ասեմ, եթե որովհետև 7-8 դեպք, ներողություն, 7 ամսվա ընթացքում Հիմա ես ասեմ, վերջին հաշվով, եթե չեք մոռացել, մենք սերժանտական համակարգ ենք ներդրել, որի արդյունքը կստանանք երևի 3 տարի հետո, երբ որ համակարգը կսկսի գործել, որտեղ սերժանտ իր տեղում կլինի եւ այդ հարաբերությունը կլինի ուղիղ իր նշանառության տակ։ Հիմա այդ համակարգը դրել ենք, օրենսդրական խնդիրները լուծել ենք, արդեն բուրգը կառուցվում է, բայց դա ամբողջապես լցնելու համար շատ ժամանակ է պետք։ Ու կարծում եմ, որ ծառայության որակի բարձրացումը շատ կարևոր է։ Ծառայության ընթացքում պետք է հնարավորինս հոգնածությունը չդառնա քնելու արդյունք, քնելու արդյունքը չդառնա հարաբերությունների այնպիսի վիճակի արդյունք, որի արդյունքում մարդը որոշում է ինքնասպանվել։ Սա մի դրվագն եմ ասում։ Այնտեղ կա ուրիշ ուրեմն պատճառներ, սկսած խաղադրույքներ կատարելուց, դրանք բոլորը կան, բայց եթե նկատել եք, դրանք էապես պակասած են բանակում, որովհետև առայժմ ուժային միջամտության շնորհիվ է, բայց ուժայինից բացի շատ կարևոր է նաև հանրային վերահսկողությունից սկսած ընտանիքից մինչև զինված ուժեր այդ միասնական փոխըմբռնումը շատ կարևոր է։ Ընտանիք զինված ուժեր։ Պարոն Քոչարյան, բայց այնտեղ շեմը իջեցրել են, հիմնականում 7-ի Գ այդ սահմանափակումներով զինվորներն են հիմնականում գնում այդ քանի։ Վերջի այս 3 դեպքը, հատկապես մասնագիտական առումով ժողովրդու Ես ասեմ, որ բոլորը այդ վերջերս չասեմ ում հետ, արդեն ոչ թե ոչ պաշտպանության հանձնաժողովի նախագահ, ես պարզապես շատ զինվորականների հետ այդ հարցը խոսել ենք զորակոչի հետ կապված։ Այո, ես կիսում եմ ձեր մտահոգությունը եւ կարծում եմ, որ այդ մասին նոր հանձնաժողովի նախագահը եւ հանձնաժողովի նոր կազմը, հներից կարծում եմ կմնա Արմենը Խաչատրյան եւ կավելանա Սասունը Միքայելյան եւ էլի նոր կազմով կլինի։ Գեղամը Մանուկյան ենթադրում եմ, ընդդիմությունս կլինի այնտեղ, որը շատ լավ կաշխատի իշխանության հետ այս հարցերում։ Կլինեն խնդիրներ, որ ես ինքս կգնամ կմասնակցեմ։ Կմասնակցեմ իհարկե, ես Վերջին հաշվով կան բաներ, որ իմ ներկայությունը կարող է օգտակար լինի, բայց ես կարծում եմ, որ երբ որ ես որոշում կայացրել եմ տեղափոխվել այլ հանձնաժողով, երկար եմ մտածել եւ ճիշտ որոշում եմ կայացրել։ Շնորհակալություն, բոլոր դեպքերում դուք պաշտպանության հանձնաժողովի նախագահն եք եղել։ Հիմա այսօր այլևս այն առանցքային դեմքերից չեք։ Ո՞վ ասաց։ Շարքային պատգամավոր։ Ոչ, առանցքային դեմքը պաշտոնով չի, ապրած կյանքով է։ Հիմա ես, որ ասենք թե պաշտոն չեմ ունեցել, պաշտոնի կորուստ ուշադիր լսի, ուշադիր լսի։ Ես քանի անգամ եմ հրաժարական տվել նախկին իշխանությունների ժամանակ, նախկին ասելով Ռոբերտ Քոչարյանին չի, Ղարաբաղ կոմիտեի իշխանության ժամանակ մի քանի անգամ։ Եվ քանի անգամ են ինձ նորից հետ վերադարձել։ Նույնքան անգամ։ Հիմա պաշտոնին եթե կառչես, դու կդառնաս այդ պաշտոնի գերին։ Սա ձայնագրվում է։ Այո, այո։ Հա, պաշտոնի գերին, ով որ դարձավ պաշտոնի գերի, շուտ թե ուշ նա փորձանք է։ Դրա համար որ ասում են, ինչ որ ժամանակաշրջան, փուլ, պետք է քաշվես մի կողմ, կողքից նայես, դու ոնց ես պաշտոնավարել եւ քեզ ոնց են գնահատում։ Տեսեք, իմ հետ կապված բազմաթիվ սենց սուր անկյուններ կան, սկսած իմ ժամանակ ինչ որ բաներ, հա, ինֆորմացիաներ, որ սենց տարածվում էր, հետո այդ ինֆորմացիաները ծեփվում էին պատին, անհետանում էին, բայց ես ինձ ճանաչում են ոչ թե պաշտոնով, այլ իմ ապրած կյանքով։ Եվ վերջին հաշվով պաշտոնը չի մարդուն գեղեցկացնում, այլ մարդը կարող է գեղեցկացնել պաշտոնը։ Եվ հուսով եմ, որ անկախ ամեն ինչից, եթե ես կշիռ եմ ձեռք բերել քաղաքական, դա նաև իմ ապրած կյանքով է, իմ մտերիմների, իմ ընտանիքի, նաև իմ և իմ թիմակիցների նվիրվածության բանով է պայմանավորված, որտեղ մենք այս ճանապարհ անցել ենք բոլոր դժվարություններով։ 90-ականից սկսած վերջին հաշվով մենք 90-ականներին 103 սենյակից ենք սկսել մեր երկրի անվտանգային խնդիրները, որտեղ բազմիցս ենք ձայնագրում, և այդպես հետո ծավալվել է, հետո հաղթանակներ, անհաջողություններ, բայց այսօր մի խնդիր ունենք, մեր երկիրը պահել անվտանգ, անվտանգ պահելու համար պետք է նաև պաշտոնյան գիտակցի, որ ինքը անփոխարինելի չի, և եթե ինքը չի կարողանում իր տեղում որոշակի լուծումներ գտնի, ուրեմն պետք է գտնեն այն մարդուն, որը ավելի ճկուն է մտածում, ավելի թարմ է մտածում, և ես վստահ եմ, որ մեր երկրում կադրային սով երբեք չի կարա լինի, եթե փնտրում ես համապատասխան մարդկանց։ Ես զբաղվել եմ ուժային կառույցների կադրային քաղաքականությամբ, իմ հիմնական բանը եղել է դա, և ես միշտ հպարտանում եմ, որ կադրային քաղաքականության մեջ իմ առաջինը ներքին գործերի նախարարությունում ես կատարել եմ 2700 կադրային փոփոխություն հորիզոնական և ուղղայաց, պաշտպանական գերատեսչությունը զրոյից գնացել ենք, հավաքել ենք պրոֆեսիոնալների, ֆիդայիների և կառույցը կառուցելուց հետո կարողացել ենք այնպիսի կադրային քաղաքականություն անենք, որը անշեղորեն անդադ բանակի հզորությունը մեծացրել է, սպառազինությունը երբ որ հայտնվում է համալսարան կառույցում, դա նաև հաջողում է, և առաջին պատերազմի հաջողությունները պայմանավորված են առաջին կադրային քաղաքականության արդյունքում։ Եթե հին տղերքից հարցնեք, ասենք, Վազգենը զբաղվում էր ավելի շատ այդ կռվող տղերքի ֆիդայիներով, ես շատ պրոֆեսիոնալների Հայաստան բերելով, սկսած գեներալիտետից մինչև լեյտենանտ, սովետական բանակից հիմնականում։ Եվ դրանց համատեղ այսպես ներդաշնակումը բերել է շատ լուրջ հաջողություններ։ Եվ հիմա էլ բանակը, որպեսզի ավելի ամուր լինի, ոչ միայն բանակ, բոլոր ուժային կառույցները, ամեն ինչի հիմքում դրված է ճիշտ կադրային քաղաքականություն պետք է լինի։ Պետք է մարդը, երբ որ ընդունվում է ծառայության, նա պետք է հեռանկարում տեսնի ինքը ծառայության ինչպիսի չափորոշիչների շնորհիվ պետք է բարձրանա և ինքը տնօրինի արդեն այն որոշումները, որը ինքը կուզենար, որպեսզի արդյունք տա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։